5-րդ ալիքը Լույս հիմնադրամի աջակցությամբ ներկայացնում է։ Ողջույն, սիրելի բարեկամ։ Շարունակում ենք ընդլայնել Արցախյան եզերքի մասին մեր ճանաչողությունը եւ մեզ ուղղորդում են Պլուպուղու խոսքն ու խրատը, նրա մասին պատումները եւ զվարճալի դեպքերը։ Այսօր Սերո Խանզադյանի պատումի միջոցով Պլուպուղու կյանքի մի դրվագիծ կծանոթանանք։ Բնականաբար այն իրական կենսագրական փաստ չէ, այլ բանահյուսական մտքի ծնունդ, որը եւս մեկ անգամ հաստատում է իմաստուն զվարճախոսի մտքի սուրությունը, մեզ ճանաչ դարձնում տվյալ ժամանակաշրջանի ծեսերը, կենցաղային հարաբերությունները։ Պլուպուղու կյանքի յուրաքանչյուր օրն էլ հարուստ էր եւ ժպիտ սփռող, իսկ կյանքի կարևորագույն փուլերի մասին անդրադարձումները յուրօրինակ դասեր են։ Խոսքի վարպետը խոսելու արվեստ է ուսուցանում։ Այս պատումը լեզվական միջոցների ճիշտ ընտրության լավագույն օրինակ է եւ ասացողի հնարամտության անգերազանցելի նմուշ։ Ասվում է ճշմարտությունն այնպես, որ ընկալելու համար տրամաբանություն է անհրաժեշտ։ Մինչդեռ մարդիկ առավելաբար խոսքն ընկալում են զգացմունքով, անքնին ուշադրություն չդարձնելով նուրբ իմաստներին։ Կարծում ենք այս պատումը լսելուց հետո դուք միշտ ուշադիր կլինեք թե խոսք կառուցելու, թե ասվածն ընկալելիս։ Տասնութ տարեկանային պուղին վերշուշ վակյամը յուրանց շենը։ Յուրանց տոնը տստում է տերտակ, ապան մռալար։ Որոշում է պսակվե, տոն տեղտինի։ Սկսում է հրտնցվու շոր կելը։ Բայց դրանից առաջ պիտի քինի իրեսը վերանե, մազերը կտրե, թեզա մոդավը բեղ թողե, բեղ վեչ թամորուկ։ Քինում է յուրանց շենին դալակ են կողքը, այս դալակը ուրխանում է ու ասում. Աջահիլ, գիտում ես իմ հախս ինչա։ Ինչա։ Ես սաղ տարենք ու կլոխըտ վեր եմ մնական։ Հենց այդ ինձ երկու տխուպ ծորեն կտաս լավ։ Լավ։ Այս դալակը նորարալ եկած Թավրիզը Հայաստան, հետո էլ մեր շենը։ Վեշ մինը գիդում չլել վերտա անպետքի միննա։ Բողում մազերը մին թայավ կտրում է, անցկենում իրեսին։ Ամեն դրնում ծիլին տնելավ կտրում է բողուն իրեսը։ Իրան էլ պեմբակն է շարում։ Բողուն իրեսին կեսը պեմբակավ ծածկում է։ Լահավել դարակը օզում է անցկենա բողուն իրեսին էլ մին կեսին, բողին տեղան լոքատամ։ Բոդա ուստա, էլ անում են, խե, հատոստու չիրիս, իրեսիս մին կեսը պեմբակը սրա, մի կես է թողմանամ պուրտ կանիմ։ Ասում է բողին ու քինում։ Սպասում է մինչև իրեսը լվանում է, նոր անցակենում հրտնցվու հոգսին։ Մենն անգնում, վեր ուրան մի հրը բարեկամ է իլալ գյուն է ջրտարում է։ Քինում է տրան աղջիգանը ու զիլի։ Բայց վերվեշ մի հարազատ չոն է։ Բողին քինամ է ուրան հարևան են խնդրում, վեկյա որպես խնամախոս։ Ուրան էլ խոսքատամ մի խուպ կյոր է։ Համաձայնվում է ու քինում է։ Աղջիգանը հերենց տանը խնամախոսը բյուրբյուր է կտրում։ Խոսում է, հախոսում, մի րոպե սուրճ չանում։ Աղջիկանը հայը ասում է. Ախնամախոս, միկա սուսրա, մեր փեսից են սկալա։ Խեսուսան է։ Ես մեր հարևանին երկու խուպ կերի եմ խոսք տվալ։ Թող ինք խոս է։ Այս հախավ փռնած խնամախոսը նղանում է դուսկյամբ։ Աղջիկանը հայրն էլ բուղուն հրցնում է։ Հինչոնիս։ Ջրե, եզնը, արդ, հինչոնիս։ Վեր երկու հատ ծինի, մինչ օր է, 4 հատ էլ եզը։ Լավ է։ Հա, լավ է, օրիշ հինչոնիս։ Վեր երկու հատ վարի արդինի։ Լավ է։ Հա, օրիշ։ Վեր տանը կարպետինի, բղնձավ լիքը, 12 հատ էլ տղաշր։ Լավ է։ Այս աղջիկյանը հայը մի անգամից համաձայնվում է, տեղը տեղին նշանում, ետնան էլ պսակում։ Մի քանի շեպտից կյամը աղջիկյանը տսնալի։ Մի ամնում տսնում փսան վեչ ծիոն է, վեչ ջորեոն է, վեչ արդ, տանը իլեց չիլածն էլ, վեր մի վրցակ բրն է կտան է։ Փիս կզնվում է։
Բողի, հման չունչս, պասալս միցիոնիս, ճոյոնիս, խալի, կարպետ, արոտ։ Ես ասալ չում ես անին։ Ես ասալում վերինի, լավա։ Սիրելի երեխաներ, իսկ ինչ եք կարծում, սա խաբել է նշանակում։ Ես կարծում վեստա իսկական դույզն է։ Բայց այս դույզը հասկանալի հետի պետք է խելքա մտածել։ Ամեն դույզ չվեր մի անգամից ասում են։ Բողին ապացուցալա, վեր խոսքը կինոն է, ու ինքը այդ ապացույցը համել շահալ։ Ես էլ մտածում վեր այդ մարդը սկացալա են հինչվեր պետք է իրան։ Իրան հետաքրքիր չիլել այդ խոսքեն իմաստը։ Իրան հետաքրքիր էլ մինակ բուղուն հարուստ ինիլը։ Բուղին էլ իրան մի լավ տեսատվա։ Դուք շատ ճիշտ եք ասում։ Մեր առածն ասում է, խոսքեն աչու ձախ կնի, մենագիդալ բիտիս, ինչը հիպտիսյոնից բազար։ Պոլուպուղին ճշմարտախոս ու սրախոս է, նաև խոսք ուսուցանող։ Մեր զրույցում նաև նշվեց Արցախի Գյունե ճարտար բնակավայրի մասին, որտեղից հարց է ընտրել Պոլոպուղին։ Իսկ ինչ գիտեք դուք այս բնակավայրի մասին։ Ես շատ անգամներ եմ անցկացալ այդ ճարտարի կողքավա, սկացալ եմ վեր իրանք շատ սողանոտ աղան, մեկ է սկացալ եմ վեր ճարտարացուն անահրցնում անտուշ տղայս, ինքն է ասում է պո, յաղուզասին, ու տղան սախացկալում եմ վեր ինքը ճարտարեցի է։ Ես սկացամ վեր ճարտարից շատ կարվար են ինում, այդ շենումը հինչ հրսանեք ինումը, վերջը միշտ կարվա ինում։ Ինել վեր սարկալն քաղաք, լող սկսալն դրամասին ալիգդոտներ պատմելը։ Ձեր բնութագրությունները շատ ճիշտ են, սիրելի երեխաներ, դրանք ևս զվարճալի բնութագրումներ են։ Իսկ ճարտարը հին եւ իր պատմությամբ հայտնի Արցախյան շեն ու շքեղ բնակավայրերից մեկն է։ Ճարտարի տարածքում ու շրջակայքում են գտնվում մեր թվարկությունից առաջ առաջին հազարամյակի դամբարանաբլուրներ, միջնադարյան ամրոցի մնացորդներ, Ղիշա վանքը, Սուրբ Ամենափրկիչ, Սուրբ Գևորգ եկեղեցիները։ Միավանդության համաձայն գյուղի անվանումն առաջացել է ճարտար, ճարտարախոս ձեռներեց բառից, այսինքն բնակավայրի մարդիկ ճարտար եւ հմուտ են, հաջողակ ու արարչագործ են, աշխատասեր են ու ամենակարողի համբավ ունեն։ Մեկ այլ պատումի համաձայն ճարած, գտած տեղ կապակցությունից է առաջացել անվանումը։ Այս դեպքում էլ բնակավայրի գտածո լինելը բնակավայրի բարեբերությունն է ընդգծվում։ Արցախում մեծ համբավ ունեն ճարտարի ցորենը, գինին, թթիողին։ Մինչև 19-րդ դարի վերջը բնակավայրը ներկայանում էր երկու գյուղով՝ Գյունե ճարտար, այսինքն արևահայաց ճարտար եւ Հուզե ճարտար, այսինքն ստվերոտ ճարտար։ 20-րդ դարի սկզբին դրանց հարևանությամբ ստեղծվել են նաև Գյունե կալեր եւ Հուզե կալեր գյուղերը։ 1948 թվականին բոլորը միավորվել են ու դարձել միասնական ճարտար։ 1988 թվականին նորից տարանջատվել են, իսկ 2015 թվականին միավորվել ու ճարտարը ստացել է քաղաքի կարգավիճակ։ Ու Արցախում հաճախ էին կատակում քաղաք դարձած, բայց իր հայտնի Շինյամաչի անունը չփոխած ճարտարով։ Իդեպ, ճարտարցիները ոչ միայն աշխատասեր են ու հմուտ, այլև կատակասեր ու բաց սիրտ։ Եվ մեր հաջորդ հանդիպմանը դուք կծանոթանաք ճարտարում ու Արցախի տարբեր բնակավայրերում ծնունդ առած նոր զվարճախոսությունների, որոնք ձեզ ճանաչ կդարձնեն պատմական բախտորոշ ու կարևոր դրվագներ։ Պենդ կացեք, տեմք կացեք։